Մերկաջերը չեն մահանում նրանք, անմահանում են, զոհելով իրենց կյանքը հանուն հայրենիքի ու ժողովրդի։ Իր պարտքը հայրենիքին պատվով է կատարելու մարտիրոսվել պարտադիր ժամկետային զինծառայող շարքային մհեր Վրեժի Ղազարյանը։ Ծնվել է 1999 թվականի դեկտեմբերի 28-ին Ստեփանակերտում։ Մհերը 4 տարեկան էր, երբ ընտանիքը տեղափոխվեց Ռուսաստանի Դաշնության Պյատիգորսկ քաղաք, որտեղ սովորել է մինչև 3-րդ դասարանը։ 2009 թվականին ընտանիքով տեղափոխվել է Ստեփանակերտ, ուսումը շարունակելով Ստեփանակերտի Ալեքսանդր Գրիբոյեդովի անվան համար 3 դպրոցում։ 3-րդ դասարանն ավարտելուց հետո 2016 թվականին ընտանիքով կրկին տեղափոխվել են Ռուսաստանի Դաշնություն։ 3 տարի անց մհերը ցանկություն է հայտնել վերադառնալ Արցախ և ինքնակամ ծառայել պաշտպանության բանակում։ 1 տարի 3 ամսվա ծառայող շարքային մհեր Ղազարյանը մարտական հերթապահություն էր իրականացնում 2020 թվականի սեպտեմբերի 27-ին, երբ սկսվեց Արցախյան 3-րդ պատերազմը։ Պաշտը տեղակայված էր Հադրութի շրջանի Ջոնսոն կոչվող տեղամասի խնամատներից մեկում, երբ հոկտեմբերի 7-ին թշնամին սկզբից ականանետային հարված է հասցնում տեղանքին, այնուհետև կիրառում հրետանային տարբեր զինատեսակներ, ինչի հետևանքով զոհվում է շարքային մհեր Ղազարյանը։ Մհեր Ղազարյանը հուղարկավորվել է ապրիլի 24-ին Ռուսաստանի Դաշնության Պյատիգորսկ քաղաքի գերեզմանատանը։ Դպրոցում սովորելու տարիներին Մհեր Ղազարյանը աչքի էր ընկնում կարգապահությամբ և մեծ պատասխանատվությամբ։ Ճշմարտախոս էր, նրան վստահում էին ուսուցիչները և համադասարանցիները։ Ակնառու էր նրա հայրենասեր տեսակը, շատ էր սիրում իր հայրենիքը, նպատակ ուներ ապրել հայրենիքում ու շենացնել Արցախը։ Он был хорошим учеником. Это очень воспитанный, очень интеллигентный, толерантный мальчик, который вырос в семье, где было уважение к старшим. Он был такой же толерантный в классе. Девочки его называли джентльменом. Несмотря на то, что он не был из тех учеников, у которого были высокие баллы по предметам, но он был джентльмен. Он мог открыть дверь, пропустить девочку. Он любил свою родину. Любил свою семью, школу любил, любил свой город. 2007-2008 учебный год. В нашу школу в 3-й А-класс поступил мальчик Ghazaryan Mehr Vrezhevich с большими лучистыми глазами, скромненький, худенький. Он, конечно, вначале стеснялся, был скован, а потом раскрылся. Мы увидели совершенно другого Мэра, который очень любит делиться, очень любит разговаривать, общаться с детьми. Он очень любил говорить, как он готовит домашние задания. Постоянно он приходил с утра и говорил: «А вы знаете, вот я учил чтение, вот я эту часть не смог выучить, а вот это я очень хорошо выучил». Он очень серьезно относился к учебе, к школе. И все время лицо такое улыбчивое, улыбчивое. Мы маку цель шат хелон хохаяли. Шат аккуратный, амест. Հոգալել, ընկերաս է, բարեկամաս է, լողջին հետ է հոգատար, լողջի մասին մտածելից էլ է։ Տղա սուխաս էր ա, հոգատար դրնա, շատ ա երեսավոր իրան տղա երեխայինի։ Եվ դի էլ իլել ա, որ ծնվալ ա, բժիշկը բաց իմ նարան ասում, մի զի որ էր ծնվեց, ուրախություն է սկսել եմ պարել, միջև 4 տարեկանս տղնել ա, 4 տարեկանումը քեցան Ռուսաստան։ Որ քեցալա ուժը խոխան ասալա չէ, ես պիտի քինամ ծառայեմ պապա, միշտ հարցեր ալա տալիս հորը, պատերազմիս պատմերիլի, ասմա ես պիտի հերոսանամ, ես պիտի այնպես անե, որ դուք ինձ անու պարտանամ, հասալ մատաղան գիպին մեր ասելուլի, առանցնել մեր փոփարտը կզալա, որ կզոնիք, ամա չէ բաբա, ստիպալա ծունողներին երկացալ եկա։ Ամբողջ մանկությունս իր հետ եմ անցկացրել։ Հիշում եմ, ինչպես ենք հյուրասենյակում փակվում, երաժշտությունը միացնում ու միասին պարում ենք։ Մի քանի օրի ծնդս պետք է լիներ, 6 տարեկան էի դառնում, ասաց, որ ուզում ա, որ ես իրան պարել սովորացնեմ, ես այդ ժամանակ պարի էի գնում։ Ասում էր, որ շալախոյ ա ուզում պարի իմ ծննդին, միասին հյուրասենյակում փակվեցինք ու սկսեցինք պարել,
ու միշտ ուղում է իրան, ասում է, որ չես են սխալ ես անում, պետք է սենց անես, սենց ուրշադիր լսում էր ու պարում էր իմ հետ միասին։ Միասին գնացել ենք անգլերենի խմբակի։ Հիշում եմ, երբ որ քնությունս տվեցի ու եկա տուն, տեսնում եմ դրան առջև կանգնած, ասում եմ, «Վայ, ինչ լավ է, կար քեզ էի սպասում»։ Խնդրում եմ էլի սովորացրու մի քանի հարց, որ գնամ քնությունս լավ տամ։ Մի կես ժամում իր հետ մի քիչ պարապեցի, հետ ուրշադիր ինձ այնքան էր ուրշադիր լսում, որ քնությունից հետո եկավ ու պարզվեց, որ ինքը 100%-ից 96%-ը սենց բարձր ստացավ։ Եկավ, ասեցի, «Հան, ինչ է ստացել»։ Սենց ուրախ-ուրախ եկավ, գրկեց, ասեց, «Աշխարհի ամենալավ քուրիկ ապրես»։ Շատ էր սիրում սպորտով զբաղվելը։ Ամեն առավոտ գալիս էինք, ես ու փոքր եղբայրս նստում ենք հյուրասենյակում բազմոցին ու ինքն էլ մեր առջև կանգնած բարապվում էր։ Մենք իրան ենք նայում, իրանից բաներ ենք սովորում, ինքը մի քիչ մեր հետ խոսում էր, մենք էլ իրան ենք նայում, ասում ենք, տեսեք ինչ ուժեղ եղբայրն ենք։ Մենք շատ կապված էինք իրար հետ, երկար մտորումներից հետո որոշեցինք թե վերջապես որ համասրանն ենք մեր թղթերը տալու, եւ այն համասրանը որ ընտրել էինք, որ պետք է ընդունվենք երկուսով, ընդունվել են, բայց ճավոք արդեն առանց մհերի։ Մենակ Թորնիկա, պիտի ես խաղանետը խաղանելիս շատ լավ իհնել ոսմավը։ Ինձ մամա վերան ալավ ինձ խաղանես մեանես ամա դու սկտամ դե դու սկտակ մանտյա կոժե շորատ եմ պեանս ես ալն հետ ոսում տապալնիկալ շորա ծապերա այնքան հյուրասեր այնքան բարեկամասեր ընկերասեր բորիս հոպարեր արմանում ինձ ասում էր արտուր ամի հենց փոքրուց նրա մոտ նկատում էր հայրենասիրությունը նկատում էր այդ դեպի իր հայրենիքը իր ընկերներ իր հարազատները իր բարեկամները Բայց ցանկացած առիթով երբ հանդիպում ենք այս տանը, լինի դա փոքր խնջույք, լինի մեծ խնջույք, դե հասկանալ է այս ժամանակ սեղանը, ես եի ղեկավարով ու միշտ ասում եմ Արտուր ամի, երրորդ կենացից հետո ես եմ սկսել։ Մարշուվի պիծա тебя за твоё братьё, за твоё, за твой круг, за твоих близких и родных. Знаешь, каждый человек радуется тем, что имеет. Самое главное это Ուրեմն, բարձր ճանաչում եք качественно знакомство։ Ու այնպես ճարտար, ճարտարարտ արդյունքը այնպեսի բաժակաճարեր ասում, որ կողքից մնում եք զարմացած։ Ես 8 տարեկանից սկսած նա այնպեսի կարծես թե բաժակաճարեր այնպեսի արտահայտում պատմում է հայերենի մասին, խոսում է երկրի իրավիճակի մասին ու մի բան ասեմ, որ իր հարազատները չասեմ, մենք արդեն նրան այսպես ենք հանվանում պրեզիդենտ։ Մայրս փոքր ժամանակ չարաճճի էր շարժունակ ու շատ ծիծաղկոտ երեխա էր։ Նա ուներ մաքուր սիրտ, բարեկամասեր էր, ազնիվ, հոգատար, նվիրված, հայրենասեր։ Նա սիրում էր Արցախը, որտեղ նա ծնվել ու մեծացել էր։ Երբ մենք 2016 թվականին տեղափոխվեցինք Ռուսաստան, ամբողջ ճանապարհին ասում էր, բայց իզուր են գնում։ Դու ասում էր, «Պապ, այնտեղ լավ է, քան մեր հողը»։ Նա այդպես էլ չհարմարվեց օտար հողում։ Մի օր աշխատանքից տուն եկա, տեսա, մայրս ճամպրուկն է դասավորում, ասեց, «Մամ, ես պետք է գնամ, հայրենիքիս պարտ կտամ»։ Հայրենիքի հանդեպ ունեցած սերը ստիպեց նրան Պյատիգորսկից տեղափոխվել Արցախ։ Ծառայության ընթացքում մասնագիտացավ որպես գնդացերորդ, առաջնագծում մարտական հերթապահություններ իրականացնում։ Ծառայակիցները նրան «Սվոյ» մականունն էին տվել։ Ռուսախոս էր մհերը։ Միշտ հայրենիքի ուրան հետ է առաջնահերթել, էլի միշտ ինքը հետաքրվելից էլ է, դաժե դե մեր եղբայրը որ մահացել է, ինքը միշտ թրծնելից էլ է, ոնց է մահացել։ Ոնցարա պերմիշտ ինքը ուրա մաչին այդ պենը իլել ասալա, ես պիտի կեմ ուրան վրեժը լոցիմ։ Ավոյը նկարն ալատ պաստայանը ծեքին պահելից, ծիլիվոնի մաչին պահելից, ուրան հետ է այդ մարդիկ ամեն ինչ են լել, ինքը ծալ ուրան հետ է ծիլիվոն առալ, լուխ առալ պդրաստվալ, զանգտուային ձրա համայամ եկիստա, ես պիտի կեմ ծարայիմ, երջը մասկուծեիմ կացայիկալ, ես նավորան պապան երեկա պիաստը, չուխեն տալ բանակ։ Եղել է համեմատ շնորհքով զինծառայող, դաստիարակված, թերություններ, ավելորդություններ իրեն թույլ չի տվել, ծառայել է կարգապահ զինծառայողի նման։ Երկար ժամանակ չի պահանջվել, որպեսզի զորամասում
միասին ծառայենք։ Վաշտիս կարող եմ հումորային ինչ-որ դեպք հիշել նրա հետ կապված։ Մի անգամ մարտական դիրքեր է ստուգելուց գնում եմ մարտական դիրք, ինքը առույգ հերթափոխ է լինում։ Պիտի կանչի դիրքի ավակ մուտքի մոտ, որպեսզի դիրքի ավակը գա ինձ դիմավորի, նոր եկած է լինում, նորակոչիկ է լինում, այսինքն առաջի իրենց հերթափոխն է լինում։ Որ մոտիկանում եմ, ձեն չի հանում, ասում եմ՝ տղա ջան, ինչի՞ չես կանչում դիրքի ավակին։ Նույնտեղ բարկա ռուսերենը ասում է՝ դե պարոն կապիտան, դուք սվոյեք դրա համար։ Էդ է միշտ տպավորվել է, որպես տենց ես իմ անմեղ շնորհքով, համեմատ շնորհալից ինձ ծառայող էր։ Առաջին օրվանից ենք ծանոթացել իր հետ, տենց միայն տարի ու կես ծառայել, ինքը շատ համեստ, ինքը ամեն ձևի ամեն ինչի պատրաստ է եղել միշտ։ Մերը եղել է բարեխիղճ ինձ ծառայող, իրեն տրված ամեն հրամանը կատարել է բարեխիղճորեն, եղել է շատ ընկերասեր, փորձել է բոլորին ինչով հնարավոր օգտակար լինել, եղել է դեպքեր, դե ինչպես բոլոր զինծառայողները ոչ հարաճությունները են արել, բայց հիմնականում ինքը իր առանձնելի համար շատ բարեխիղճ զինծառայող է եղել։ Չեմ հիշում այնպես մի հատ դեպք, որ ինքը ինչ-որ մի բանով շատ վատ աչքով ընկնի։ Նույնն էլ պատերազմի ժամանակ իրեն տրված բոլոր խնդիրները կատարել է, միշտ եղել է հրամանատարների կողքին, փորձել է միշտ հաջորդ հրամանին հասնել, որ հրամանն առնելու հաջորդը, որ շուտ ինքն էլ հրամանի մեջ լինի, որ կարնա կատարի, միշտ ուզեցել է բոլորին օգնի, միշտ իր գնդացրով եղել է պատրաստ վիճակում, իր զենքին լիարժեք տիրապետել է։ Դա ժողովրդ համուվանենի կերիցել է, զանգտարել է միջև տոնացնել սախպարի կամուսաներին, թակյամում եկի զանգատանը բաբոստոլը գցի, գնեց աչք տանը պահիք, սաղոյն էլ ընկերություներին հետ ստեղ դեղ խաղնելից վեր, զանգմ տուասում եմ եմ բաղապայեք աս, եկլակու խորներից պատարկացլի, եկատը սաղվր նեղացացում, եկամ արի խտեմ պաչիմ, ասում վեջ կինելիս կխտիմ պաչիմ, ամա եմ իքինեն եմ եկել ուչում է։ Ես դա տեպս է գիտեի, որ նա հայրենիքի կանչով պիտի վերադառնար, ես պիտի գամ իմ պարտքը տամ իմ հայրենիքին, իր ցանկացած հրամանատարների հետ, ընկերական շրջապատի հետ, երբ հանդիպում ենք ծառայեցի ընկերները, նրանք միշտ պատմում են իր խիզախության մասին։ Մոգուլ ճանապարհ բանակը, ճիշտ ասած, վերադրութակալոզ էլ չի։ Ասամատա եմ ասում, լավ տղա, քաղաքի մեջ է, թեքի ջաբրել պեն չինի, լիտ, ասում են հադրութ շատ լավ, ասում են բաբուր շատ է հեռի։ Դե ցամսից հետո արձակորդը տվալ, հեռնել Ռուսաստանից եկել է, մի ես ասա ուզում պապուն, անակնկալ անիմ, այդ նույն օրը հոր ու տղա եկալ, ասում մնացալ ածում ու նշալըք ստեղ, հունվարի երկուսին կեցալ հերաս մաքինա, խոխանտեսնամ, համլամ, նոր տարի էլի, ինքն էլ ուր ճանապարհի քինա կեցալըք, ես այդ տեսարանը սակյակը չեմ ուրալա, որ հոր ու տղա իրարիս պոկ չի եկալ, կամոտ ու հրաժեշտ են տա։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին, երբ սկսվեց Արցախյան երրորդ պատերազմը, ծառայակիցների հետ միասին Մարտեն Չեստեշնամուդեմ զորամասի պահպանության թեժ կետերում։ Հադրութի հատվածի Ջոնսոն կոչվող տեղամասում ևս մհերը կռվում էր քաջաբար, զինվորը երբեք հետ չնահանջեց։ Պատերազմը սկսեց, բոլորս արդեն գիտեինք, թե ինչ իրավիճակա, մայրիկը վերջին անգամ որ զանգեց, ասեց, որ իմ հեռախոսի վրա չզանգեք, որովհետև արդեն դիրքը Ադրբեջան Թուրքիայը վերցրել է, նորից մերին հետ վերցրեցին, իր հեռախոսը մնաց ու մենք սպասում էինք, որ կունենայինք մի լավ լուր։ Кто тогда мог вообще подумать о том, что этот худенький мальчик с такими лучистыми глазами мог оказаться на войне, взять автомат и пойти на войну? Совершенно было. Для меня это было неожиданно. Я потом, когда видела его фотографии военные, это был совершенно другой Махер. Это был не тот худенький мальчик. Это был уже возмужавший молодой человек. Мог бы жить, создать семью. Говорят, он совершал чудеса на войне. О нем говорят как о смелом, об отважном герое, который не жалел своей жизни. Мы коровы с Кузьмой, кого-то сердце сгидаться, нас и вайхох аспостом. Сахкишер, ողջեր նյութ խոսակիշեր վա իջևիրեք ընկես է քրոզի նյութ խոսալա, ասան մամա, մամա երկու ծրում, ասան մաման քոնել աս, ասատոր մամայի խոսում, ասմա մաման կնաց է, ասմա կապ չոն, ասմա երկու ծրում, բամ մամա սիմ սրպություն ուրսատ,
ես ես հասկանալու չեմ։ Մորը երակացրալն հետո խոսալ, սաղի հանդեպի հոգ հատարալ, չի սիրել, ակատին ենք ասել, բալուսալ, ասել ակուշպանում չեմ։ Ինքը բավշի շուշու տարալիս զենք տալիս, հանկարս որ տոխորի խոսում նորից հար զենք տամ, ասում է բաբուկան ու հիվանդոս, ծումա տայմ հիվանդ չու է, լավ, պենա կապերնատի, ամա չէ է լուզն ասէ, ասում չէ մատաղան լուխ լավա, մենա կզ լապա է, մզտը մտացում էր։ Կրվից մի քանի օր առաջ եկել է, որ մեզ տեսներ, եկավ բոլորի սենց հատ գրկեց, չէ էլ պատկերացնում, որ ես վերջին անգամ իր հանքը գրկեմ այդ օրը, որ վերջին անգամ իր հետ կխոսամ, կծի ծաղեմ, վերջին անգամ իր սեղանի շուրջ կընթրենք ու ինքը իր կենացները կասի, շատ էր սիրում կենացներ ասելը ու ինքը իրոքից շատ խելոք էր, ինքը իր կյանքը կտար թե իր հարազատների համար, թե իր հայրենիքի։ Ոչ մի բանից էլ չի վախեցել տենց, մարտական գործողություններին միասին մասնակցել, տարբեր դիրքերում ենք եղել։ Հոկտեմբեր օգտեմ, զանգատամ ինչո, ինչքան չարմը կամ, ինչը զանգատամ թամադետով, մուկտեմ էստեղ ընտանում, վերհստեմ տեղ զանգ եմ տալու, համ իմ տելեպոնության զանգ չտակեմ, տելեպոնության է խրամատը մունամ ունացամ։ Եվ այդ տանելնա եվ չեցալա, մի էլ խոյնանա խաբար չլալ։ Կրեմ ու սկսալա ինքի որ անտեղ ասելիս չլալ, ես էր իմ կացակեցալ, երկու հետ է հետրույթ աղբորոսն է տելում, մի կացակեցալ ուր ամանկյամ ճարիմ ինքի տղվը շմախտասալ չ, ատբույատ անետ կապ չկաստատա։ Թշնամին տեսավ Քաջարի տղայի ու նրա հետ կրվող տղաների դիմադրությունը և թիրախավորեց։ Հոկտեմբերի 7-ին Թշնամին ականանետային հարված է հասցնում տեղանքին, այնուհետև կիրառում հրետանային տարբեր զինատեսակներ։ Այդ օրը Ջոնսոնի այդ խրամատում զոհվում է պարտադիր ժամկետային զինծառայող զինվոր Մհեր Ղազարյանը։ Նրա հետ զոհվում են ևս 7 հոգի, որից 6-ը երկրապահ ջոկատի տղաներից, մեկը կամավորական։ Հայ ազգին ոչ եմ անում, հայրենիքի համար պետք է բոլորն էլ պատերազմ են։ Այո, այս մի կտոր, այս մեր հողի համար։ Դարերից եկած, տարապանք տեսած, կա ազգաշխարում, որ հայ է կոչվում, դարերից եկած, տարապանք տեսած, կա ազգաշխարում, որ հայ է կոչվում։ Նույն օրը դիակները տեղանքից հանվում են և տեղափոխվում Հայաստանի Հանրապետություն։ Մհերի ընտանիքը չգիտեր որդու զոհվելու մասին, ծնողներն ու կույրը բնակվում են Ռուսաստանում, իսկ Ստեփանակերտում ապրող օրեղպայրն ամենուր փնտրում էր զինվորին։ Լուրջ ունենալով որդուց Մհերի հայրը անմիջապես մեկնում է Արցախ միակ որդուն փնտրելու, թե ողջերի, թե զոհվածների ցանկում։ Իսկ մայրը, Անուշը և քույրը, Լիանան, քուն ու հանգիստ չունեին, սպասում էին բարի լուրի։ Հոկտեմբերի 22-ին ընտանիքին հայտնում են Մհերի զոհվելու բոթը։ Հայրը և հորեղբայրը Հայաստանի դիահերձարաններից մեկում գտնում են իրեն զինվորի մասունքները։ Դժբախտաբար փորձակենության արդյունքում 2021 թվականի ապրիլի 22-ին հաստատվում է Մհեր Ղազարյանի մահը։ Մհեր Ղազարյանի հայրը, որդու մասունքված դիակը, տեղափոխում է Ռուսաստանի Դաշնություն և ապրիլի 24-ին ուղարկավորում Պյատիգորսկ քաղաքի գերեզմանը տանը։ Ես գործում եմ, ոչ մինիմ պետք է չլել, ես պետք է լամը խոխամ եք խանը երինի, բայց դե ոչ է հոկտեմբերի 21-ը սպասալ, զանք չնտուալ, հետո չերես, մեզ հետ խաբար ասալ, 7 համիս մանը կեկա, նարվեր չմը ճարալըք, դե վայտի ճարացլի։ Մայրիկ իմ կենք սերը զանք տարա, մայրիկ ինձ ես աշխարկում ամը ինչ է, մախվեր զանգատուամ, ամը ինձ ասում վրեջ, բանի ծեկնել եմ, նա վսայքի եշում, ինձ երա կսնվալա, ասալա իմ խոյս դիտղեր մատչկյաս, դաժև ուզում մլչում անը մսկանամ, որ վիրավոր այն, խող ասախսան մատ կիլանատոն։ Ես տայի մախվեր, կինայց լախուկան ման կելից տետի անջատված, աբրատի հետրնալից կելից, խող անուրան հետա ամեն ինչ էլ էլ ուրանը պարտությունն Քաղաքը ես շորկյամ ես հպարտանան, որ մար ես խոցը արդյունքում եմ բենու հետ է հսալա։ Ես երկ երկ կոզը մի՞ը խաղաղն եմ, կապը երկ ենք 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 ենք,
մերս մենք բալեկներ սերը վեշի վաղ կրեպ տեսնամուս։ Ու չգիտեինք, ամսի 7-ին արդեն որնա չկար, միջև վերջին պապուսը կրեցին, գնաց ու միացավ միրան բոլոր տղանների հետ, որոնք իրենց ամենաստանկը նվիրեցին մեր Արցախ աշխարհի համար։ Այսօր ճիշտ է, նրանք չկան ֆիզիկապես մեզ հետ, բայց նրանք կան հոգեպես մեզ հետ։ Եվ մենք ցանկացած առիթով պիտի խոնարհվենք այդ տղաների շիրիմների առջև։ Ընտանիքում երկու երեխա էին՝ Մհերը եւ Լիանան։ Մհերը ավակն էր, գրում է հետախույս հորեղբոր անունը, ում հետ շատ էր կապված։ Պապիկը եւ տատիկը, ընտանիքի մյուս անդամները, նրան ու սիրելի հորեղբորը մեծ Մհեր եւ փոքր Մհեր էին դիմում։ Գերդաստանի սիրելին էր Մհերը։ Մհերի հայրը, Վրեժ Ղազարյանը, մասնակցել է Արցախյան առաջին եւ ապրիլյան պատերազմներին։ Զորամասում միշտ հիշում ենք մեր բոլոր հայրենիքի համար զոհված հերոսներին, բոլորը մեզ համար հերոսներ են, որոնք իրենց կյանքը տվել են, որպեսզի մենք ապրենք։ Միշտ հիշում ենք ամեն երեկոյան անվանականչների ժամանակ հավերժ փառք ենք տալիս ու պարտական ենք հիշելու մեր զոհված հայրենիներին, որոնց միջոցով մենք այսօր ստեղ կանք, ապրում ենք այս հողի վրա ու փորձում ենք արարել եւ նորը ստեղծել։ Պատերազմի ընթացքում ես իրան ճիշտ ասած չեմ տեսել, ես առաջին օրը վիրավորվել եմ, մի քանի օր հետո լսել եմ, որ զոհվել է։ Հիմա ցավոք սրտի ինքը մեր հետ չի։ Ես հիշատակը պահում ենք այստեղ մնալով, մեր ծառայությունը շարունակելով եւ փորձելով այնպես անել, որ իրանց գործը, քանի որ կիսատը մնացել, գոնե կարենք ինչ-որ նպատակի հասնենք, մեր զոհված ընկերները միանշանակ հաղթել են իրանք եւ Աստված մեծ է, կգա այն ժամանակը, որ որտեղ որ թափվել է իրանց արյունը, մենք այդ հողը հետ կբերենք։ Մենք հպարտ ենք, որ ունենք հերոս եղբայր։ Մենք իրան շատ ենք սիրում, շատ ենք հպարտանում իրանով, բայց ես կուզեի, որ ինքը իմ անկենթալին իրեն։ Շատ եմ կարոտում։ Եթե չգիտեմ, կախարդական փայտիկ լիներ ձեռքս, կասեի, որ Տեր Աստված, երասում եմ, որ իմ եղբայրը վերադառնա։ Ու երասում եմ, որ էլ պատերազմ չլինի ու էլ ոչ մի մարդ իր ահազարին չկործնի։ Ես հպարտ եմ իրականում, լինել Մհերի քույրը ու հպարտ չլինել, դա հնարավոր չէ։ Ես հպարտանում եմ իմ Մհերով, որովհետև նա սուրբ գործ է արել իր հայրենիքի համար։ Նիսկի պակլոնիմ զա Մհերը, ամի ուչիցիլա, պստայաննա, вспоминая наших учеников на классных часах, во время бесед, мы, конечно, вспоминаем их, рассказываем о них, потому что это не те далекие герои, которые от нас были очень далеко, в каком-то другом веке, в какие-то другие времена. Это были дети, которых мы лично знали. Вечная слава всем живым, всем погибшим. Я благодарю его. И не только его. Я благодарю всех тех, кто на этом стенде. Это наши дети, наши родственники, наши ученики. Они отдали самое дорогое. Они отдали жизнь за Родину, а честь оставили себе. Честь и хвала им. Памяти павших будем достойны. Сегодня живем на этой земле благодаря им. И мы будем жить, потому что мы не можем оставить их память и оставить свою землю. Наша земля окроплена их кровью. Она святая. Я хочу извиниться перед ними тоже. Извините, ребята. Извините, что не уберегли вас. Но слава вам. Слава, еще раз слава. Ստեփանակերտի Ալեքսանդր Գրիբոեդովի անվան համար 3 դպրոցում վառ են պահում իրենց հերոսների անունները։ Դպրոցի նախասրահն ունի Փարքի անկյուն, պատերազմում անմահացած շրջանավարտների լուսանկարներով, որտեղ օրվա ամեն ժամ այցելուներին դիմավորում եւ ուղեկցում են հերոս տղաների հայացքները, նրանց թվում խրոխտ հայացքով Մհեր Ղազարյանինը։ Հակառակորդի սանձազերծած լայնածավալ ռազմական գործողությունների ընթացքում Արցախի Հանրապետության պետական սահմանապաշտպանների ցուցաբերած բացառիկ քաջության ու արիության համար Արցախի Հանրապետության նախագահի հրամանագրով պաշտպանության բանակի թիվ 38401 զորամասի զինծառայող Շարքային Մհեր Վրեժի Ղազարյանը հետմահու պարգևա տրվել է մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանով եւ մարտական ծառայություն մեդալով։
Արյունոտված սուրբողը պիտի պահենք ու փայփայենք, որպեսզի չցավացնենք տղաների վնասված ու մասունքված մարմինները։ Մեհերները կռվեցին ու անմահացան, ուշտալով մեզ ապրելու, արարելու և ամուր պահելու մեր հողն ու հայրենիքը։ Խոնարհվում ենք մեր հերոսամարտիկների առաջ։